Այսօր Հայաստան կժամանի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ.Դի Վենսի գլխավորած պատվիրակությունը։ Ինչ սպասել այս հույժ կարևոր այցից և ինչ նոր մակարդակի վրա կբարձրանան հայ-ամերիկյան հարաբերությունները։ Բայրամովն ու Ֆիդանը քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Բարև ձեզ, դուք դիտում եք Առաջին լրատվականը, ես Սիրանույշ Պապյանն եմ, այսօր փետրվարի 9-ն է, երկուշաբթի, աշխատում ենք արտակարգ ռեժիմով։ Այսօր Հայաստան կժամանի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ.Դի Վենսի գլխավորած պատվիրակությունը։ Վենսը Հայաստանում կլինի փետրվարի 9-ից 10, իսկ հետո կմեկնի Ադրբեջան։ Սա Հայաստանի անկախացումից ի վեր ամերիկացի ամենաբարձրաստիճան պաշտոնյայի այցն է մեր երկիր։ Տարբեր տարիներին Հայաստան են ժամանել Միացյալ Նահանգների պետքարտուղարներ Ջեյմս Բեյքերը և Հիլարի Քլինթոնը, ինչպես նաև Միացյալ Նահանգների Ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին, սակայն Միացյալ Նահանգների փոխնախագահի մակարդակով սա առաջին այցն է։ Միաժամանակ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը նախօրեին հայտնել է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տնտեսական հարցերով տեղակալ Ջեյքոբ Հելբերթը ևս Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ.Դի Վենսի հետ միասին այցելում է Հայաստան ու Ադրբեջան։ Պետդեպից նշվում է, որ նրա այցը Հայաստան ու Ադրբեջան կնպաստի նախագահ Թրամփի խաղաղ ջանքերին ու TRIPP-ի առաջխաղացմանը։ Պաշտոնական Երևանը թեև պաշտոնապես դեռ չի հրապարակել Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ.Դի Վենսի Հայաստան սպասվող այցի օրակարգը, սակայն ազդարարում է, որ երկկողմ հարաբերությունների վերաբերյալ նոր հայտարարություններ են հնչելու։ Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանը Հանրային հեռուստաընկերության տված հարցազրույցում որոշ փակագծեր է բացել այս այցի հետ կապված։ Նա նախ նշել է, թե ինչ ուղերձ է իր մեջ պարունակում այս այցը։ Ըստ նրա, այցը համարվում է ուղերձ ոչ միայն Հայաստանին և Ադրբեջանին, այլև ամբողջ Հարավային Կովկասին։ Այս ուղերձը, կարծում եմ, ոչ միայն Հայաստանին է ուղղված, այլ նաև ընդհանուր Հարավային Կովկասին։ Միացյալ Նահանգները պատասխանատու է իր ստանձնած հանձնառությունների համար, որպես վկա, օգոստոսի 8-ից հետո, իսկ Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերություններում մենք շարունակում ենք խորացնել մեր ռազմավարական գործընկերությունը պաշտոնական Վաշինգտոնի հետ և վստահաբար այս այցի ընթացքում կլինեն նոր զարգացումներ, որոնք էլ ավելի կխորացնեն այս հարաբերությունները և թույլ կտան նոր ոլորտներ անգամ բացահայտել մեր համագործակցության։ Կարծում եմ, որ բավականին կարևոր և ազդեցիկ այց ենք ունենալու։ Պարոն Կոստանյան, այսինքն այն գնահատականները թե տարածաշրջանում, թե մեր ներսում, որ Միացյալ Նահանգների համար այս տարածաշրջանը էական չի, երկրորդական է, կարևոր չի, ռազմավարական չի, պատվիրակել են Թուրքիային և այլն, սա այն ուղերձն է, որ սա մեր համար ռազմավարական ուղղություն է։ Տեսեք, փաստերը այլ բանի մասին են խոսում։ Նման ծավալի ներգրավվածություն օգոստոսի 8-ից հետո, ինչ Միացյալ Նահանգներն է ունեցել, խոսում է նրա մասին, որ շատ կարևոր են այս հարաբերությունները։ Ընդամենը մի քանի օրինակ թերևս եթե բերեմ, Հայաստանի Հանրապետություն այցերը, որոնք տեղի ունեցան նախորդ տարվա ընթացքում, տարվա երկրորդ կեսին, այս տարվա սկզբում, դրանց մեծ մասը տեղի են ունենում shutdown-ի պարագայում, երբ որ Միացյալ Նահանգներում չկար հաստատված բյուջե, իսկ այս դեպքում, երբ որ չկա հաստատված բյուջե, ապա միայն կարևորագույն այցերն են, որոնք արտոնվում են, որպեսզի տեղի ունենան Վաշինգտոնից դուրս, իսկ Հայաստանում այս ընթացքում բարձրաստիճան պատվիրակությունների պակաս Միացյալ Նահանգներից չի եղել և կարծում եմ տարվա ընթացքում էլ նոր բավականին կարևոր այցելություններ և հանդիպումներ կշարունակեն տեղի ունենալ։ Իսկ ընդհանուր առմամբ, երբ խոսում ենք այն մասին, որ պատվիրակված են, այսպես ասած, այդ հարաբերությունները այլ պետությունների, կարող եմ փաստել հակառակը, որ մենք շատ դինամիկ, ակտիվ երկկողմ շփումների մեջ ենք գտնվում մեր Միացյալ Նահանգների գործընկերների հետ և նախորդիվ հունվարի 13-ին տեղի ունեցած հանդիպումը արտաքին գործերի նախարարի և պետքարտուղարի և դրա արդյունքում ստորագրված նաև համատեղ հայտարարությունը, որով TRIPP-ի նոր որոշակի մանրամասներ պարզ դարձան, դրանք էլ են խոսում նրա մասին, որ ունենք բավականին ակտիվ երկխոսություն։ Կոստանյանը հավելել է, որ Միացյալ Նահանգները հանձնառու է նախորդ տարվա օգոստոսի 8-ին ձեռք բերված պայմանավորվածությունների կատարմանը, մասնավորապես իր միջնորդությամբ ձեռք բերված խաղաղության ամրապնդման, առևտրի ներդրումների ու տարածաշրջանային ենթակառուցվածքների զարգացմանը։ Սա նախ եւ առաջ, ինչպես նշեցի, ցույց տալու համար եւ քաղաքական ազդակ հաղորդելու համար, որ Միացյալ Նահանգները շարունակում է հանձնառու լինել իր միջնորդությամբ կամ իր վկայությամբ ձեռք բերված պայմանավորվածություններին, եւ նախկինում մինչեւ նախորդ հունվար մենք Միացյալ Նահանգների հետ ֆորմալ առումով չենք ունեցել ռազմավարական բնույթի հարաբերություններ, որոնք այս պահին ունենք եւ որոնք ավելի են խորանում։ Հիմա այցի ընթացքում բավականին նոր հայտարարություններ էլ կհնչեն, որոնք ավելի կլայնացնեն հարաբերությունների շրջանակը։ Նա նաև մասնավորեցրել է, թե կոնկրետ ինչ ոլորտներում դրական մեծ ակնկալիքներ կարող ենք ունենալ այս հարցի արդյունքում։ Մենք այս այցի շրջանակներում մի քանի նոր ոլորտներ կան, որտեղ կարող ենք զարգացնել հարաբերությունները։ Դրանցից մեկը խաղաղ միջուկային էներգիայի ոլորտում համագործակցությունն է, որի շուրջ քննարկումներ են տեղի ունենալու։ Մեծ կարևորություն է տրվելու նաև այն պայմանավորվածություններին, որոնք օգոստոսի 8-ին էին ձեռք բերվել եւ հուշագրեր էին կնքվել էներգետիկայի, կիսահաղորդիչների եւ արհեստական բանականության գծով։ Այստեղ էլ կարծում եմ լավ նորություններ կունենանք եւ հայտարարություններ կհնչեն։ Ինչպես նաև նոր ոլորտներ են մատնանշվում համագործակցության, թե անվտանգային եւ թե օրինակ հանքանյութերի կրիտիկական միներալների հետ կապված։ Թրիփը 43 կիլոմետր երկաթուղի եւ ճանապարհային միջանցք է Հայաստանի տարածքով, որը կկապի Ադրբեջանը Նախիջևանի հետ եւ կբացի նոր առևտրային ուղի Կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա, շրջանցելով Ռուսաստանն ու Իրանը։ Այցի ընթացքում քննարկվելու են կոնկրետ քայլեր՝ նախագծի իրականացման, ընկերության ստեղծում, կառավարման եւ վերահսկողության կանոններ, ֆինանսավորման աղբյուրներ, անվտանգության ռիսկերի գնահատում, շինարարության փուլեր, ժամկետներ եւ պատասխանատվություններ։ Սա կխթանի առևտրի, էներգետիկայի, լոգիստիկայի եւ թվային կապերի ամրապնդմանը տարածաշրջանում։ Միացյալ Նահանգները տեսնում է սա որպես խաղաղության ու տնտեսական աճի գործիք։ Բացի այդ, քննարկվելու են նոր միջուկային կայանի կառուցման որոշումները, օգտագործվող տեխնոլոգիաների, ֆինանսական անվտանգության ստանդարտների, ժամկետների ու տեղական մասնագետների պատրաստման հետ կապված։ Սա կապված է Հայաստանի երկարաժամկետ էներգետիկ անվտանգության ու համակարգի կայունության հետ։ Քննարկվելու են կիսահաղորդիչների եւ արհեստական բանականության ոլորտներում հեռանկարները։ Միացյալ Նահանգները ցանկանում է խորացնել հարաբերությունները բարձր տեխնոլոգիաների ոլորտում, ինչը կարող է ներառել ներդրումներ ու գործընկերություններ Հայաստանի հետ տարածաշրջանային տնտեսական աճի համար։ Այցի ընթացքում սպասվում են հանդիպումներ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ, ինչպես նաև հնարավոր նոր համաձայնագրերի ստորագրում։ Միացյալ Նահանգները ընդգծում է, որ սա կխորացնի ռազմավարական գործընկերությունը։ Նոր միջուկային կայանի կառուցման որոշումները կապված են Հայաստանի երկարաժամկետ էներգետիկ անվտանգության ու համակարգի կայունության հետ։ Այս համագործակցությունը կենտրոնացած է խաղաղ նպատակներով միջուկային էներգիայի օգտագործման վրա եւ կապված է Հայաստանի էներգետիկ անվտանգության ամրապնդման հետ, հատկապես Մեծամորի հին ԱԷԿ-ի փոխարինման հետ։ Սա Միացյալ Նահանգների ատոմային էներգիայի ակտի 123-րդ բաժնի շրջանակներում կնքվող երկկողմանի համաձայնագիր է, որը ստեղծում է իրավական հիմք խաղաղ միջուկային տեխնոլոգիաների, տվյալների եւ գիտելիքների փոխանակման համար։ Սա թույլ է տալիս Միացյալ Նահանգներին արտահանել միջուկային տեխնոլոգիաներ այլ երկրներ։ Հայաստանի դեպքում համաձայնագիրը նպատակ ունի դիվերսիֆիկացնել էներգետիկ աղբյուրները, նվազեցնել կախվածությունը Ռուսաստանից եւ անցում կատարել ցածր ածխածնային մրցունակ էներգետիկ տնտեսության։ Փոխնախագահ Ջեյդի Վենսի այցը կարող է դառնալ այս համաձայնագրի ստորագրման առիթը, քանի որ Հայաստանը ակնարկում է եւ Միացյալ Նահանգների հետ համագործակցության նախընտրության մասին։ Հայաստանը խոսում է մոդուլային միջուկային կայանի կառուցման իրավունքը Միացյալ Նահանգներին վերապահելու մասին։ Համաձայնագրի կնքումը կարող է տևել մի քանի ամիս կամ տարի, քանի որ պահանջվում է Միացյալ Նահանգների Կոնգրեսի հաստատումը։ Ինչու է անհրաժեշտ նոր միջուկային կայանի կառուցումը։ Հայաստանը պլանավորում է փոխարինել Մեծամորի հին ատոմակայանը նորով մինչև 36 թվականը, քանի որ հին կայանը հնացած է և չի համապատասխանում ժամանակակից անվտանգության չափորոշիչներին։ Այսպիսով նոր կայանը կապահովի էներգետիկ կայունություն և կբավարարի ապագա պահանջարկը։ Հիմնական առաջարկը փոքր մոդուլային ռեակտորների կառուցումն է, որոնք ավելի անվտանգ են, ճկուն ու արագ են կառուցվում, և այս համագործակցությունը կարող է ներառել Միացյալ Նահանգների ֆինանսական աջակցությունը։ Միացյալ Նահանգները արդեն խոստացել է 145 միլիոնի օգնություն Հայաստանի էներգետիկ նախագծերի համար, ինչը կարող է ընդլայնվել միջուկային ոլորտում։ Ֆինանսավորումը կարող է լինել պետական մասնավոր գործընկերության մոդելով կամ միջազգային վարկերով։ Համաձայնագիրը պահանջում է ամենաբարձր ստանդարտներ, ինչը ներառում է անվտանգության խիստ կանոններ, ռիսկերի գնահատում ու միջազգային վերահսկողություն։ Նոր կայանի կառուցումը պլանավորվում է մինչև 36 թվականը։ Բանակցությունները կարող են ավարտվել 26-ին, իսկ շինարարությունը սկսվի 27-ից հետո, կախված համաձայնագրի ստորագրումից։ Համագործակցությունը ներառում է գիտելիքների ու տեխնոլոգիաների փոխանակում, ինչը ենթադրում է տեղական մասնագետների վերապատրաստում Միացյալ Նահանգներում կամ Հայաստանում։ Սա կօգնի ստեղծել տեղական փորձաքննություն և ապահովել կայանի երկարաժամկետ շահագործումը։ Սա կխորացնի Հայաստանի էներգետիկ անկախությունը, կնվազեցնի ռուսական կախվածությունը և կինտեգրի տարածաշրջանային նախագծերին, ինչպես TRIPP-ը։ Այն կապահովի կայուն էլեկտրաէներգիա, կխթանի տնտեսական աճը և կօգնի անցում կատարել կանաչ էներգիայի։ Օրերս Վենսը մասնակցել է Critical Minerals Ministerial-ին, որտեղ քննարկվել է կրիտիկական հանքանյութերի և հազվագյուտ երկրային տարրերի գլոբալ շուկայի վերափոխումը։ Միացյալ Նահանգները առաջարկում է ստեղծել առևտրային բլոկ դաշնակիցների միջև Չինաստանի գերիշխանությունը հակազդելու համար։ Հայաստանը նույնպես մասնակցել է այս կարևոր հանդիպմանը։ Վենսի այցի ընթացքում կարող է քննարկվել Հայաստանի դերը այդ բլոկում, ներառյալ մատակարարման շղթաների դիվերսիֆիկացում, ֆինանսավորում ու գների կայունացում։ Սա կապված է Միացյալ Նահանգների ռազմավարության հետ՝ ապահովելու արդյունաբերական հզորությունը և տեխնոլոգիական անվտանգությունը։ Միացյալ Նահանգներ-Հայաստան համագործակցությունը կրիտիկական հանքանյութերի ոլորտում ձևավորվում է գլոբալ մարտահրավերների համատեքստում, ինչպես Չինաստանի գերիշխանությանը հակազդելու և մատակարարման շղթաների դիվերսիֆիկացումն ապահովելու համար։ Այս համագործակցությունը կապված է Միացյալ Նահանգների ռազմավարության հետ՝ ապահովելու արդյունաբերական հզորություն ու տեխնոլոգիական անվտանգություն, հատկապես էլեկտրոնիկայի, վերականգնվող էներգիայի և պաշտպանության ոլորտներում։ Փոխնախագահ Ջեյդի Վենսը և պետքարտուղար Մարկո Ռուբիոն առաջ են քաշում գլոբալ շուկայի վերափոխման գաղափարը, ստեղծելով առևտրային բլոկ դաշնակիցների միջև։ Այս կարևոր հանդիպմանը Հայաստանը ներկայացել էր դեսպան Նարեկ Մկրտչյանի մակարդակով։ Այս մասնակցությունը ընդգծում է Հայաստանի պոտենցիալ դերը բլոկում որպես կրիտիկական հանքանյութերի մատակարար Կովկաս, Կենտրոնական Ասիա տարածաշրջանում։ Քննարկվել են Հայաստանի դերը մատակարարման շղթաների դիվերսիֆիկացման, ֆինանսավորման գների կայունացման մեջ, ինչը կապված է TRIPP նախագծի հետ որպես առևտրային միջանցք։ Ինչ հանքանյութեր կարող է Հայաստանի Հանրապետությունը առաջարկել Միացյալ Նահանգներին, թերևս պղինձ ու մոլիբդեն։ Հայաստանը արդյունահանում է մեծ քանակությամբ պղինձ ու մոլիբդեն։ Միացյալ Նահանգները 25-ի կրիտիկական հանքանյութերի ցանկում ներառել է պղինձը որպես նոր հավելում։ Միացյալ Նահանգների երկրաբանական ծառայությունը ակտիվորեն քարտեզագրում է նոր հանքավայրեր Հայաստանում, կենտրոնանալով որակի, չափի ու արդյունահանման հնարավորությունների վրա։ Մասնակցությունը Միացյալ Նահանգների բլոկում կարող է բերել միլիարդավոր դոլարների ներդրում, ստեղծել հազարավոր աշխատատեղեր ու բարձրացնել համախառն ներքին արդյունքը 1-ից 2%-ով, հատկապես նոր հանքերի զարգացմամբ մինչև 26-ից 27 թվականները։ Սա կխորացնի առևտրային կապերը, կդիվերսիֆիկացնի տնտեսությունը և կօգնի անցում կատարել կանաչ էներգիայի։ Եվ այժմ զրուցելու եմ Սիրիայում ՄԱԿ զարգացման ծրագրերի նախկին ղեկավար Դավիթ Հակոբյանի հետ, կապ ենք հաստատել Սան Ֆրանցիսկո։ Պարոն Հակոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերքի համար։ Եվ այսպես, պարոն Հակոբյան, այսօր այսպես խիստ և հույժ կարևոր այց է սպասվում Հայաստանի Հանրապետություն։ Նախ ձեր գնահատականը, եթե ընդհանուր, ուրեմն, դիտարկենք Վենսի այցը Հայաստան ու Ադրբեջան, Հայաստան, Ամերիկա կամ հայ-ամերիկյան հարաբերություններում ինչպիսի զարգացումներ կարող ենք ակնկալել առաջիկայում, այդ հարաբերությունները որքանով այսպես նոր մակարդակի կարող են հասցվել նաև այս այցի արդյունքներով, ձեր գնահատականը նախ։ Իսկապես շատ կարևոր այց է, ու կարելի է ասել, եթե փորձենք հիշել, ժամանակին Ջորջ Բուշը Վրաստան է եկել 2005 թվականին, Դիք Չեյնին 2008-ին եկավ Ադրբեջան, փոխնախագահն, որը բավականին ուժեղ անձնավորություն էր, այն ժամանակ հետաքրքիր է, որ քննարկում էր Բաքու-Թբիլիսի-Ջեյհան նավթատարի բացումից հետո եւ Ռուսաստանը, երբ որ Վրաստանի դեմ ռազմական գործողություններ սկսեց, ինքը եկավ նպատակներից մեկը Ռուսաստանին հայտարարել, որ այդ նավթատարին ձեռք տալ չի կարելի։ Այսինքն այդ նավթատար, գազատար ճանապարհներ Ամերիկայի համար այն ժամանակ էլ արդեն կրիտիկական էին։ Հիմա գալիս է Հայաստան, գալիս է Հայաստանից հետո Ադրբեջան ու Հայաստանի հետ ունի իհարկե TRIPP-ը, խաղաղության պայմանագրի հետ կապված շատ խորը պրոցեսներ Ադրբեջանի հետ, բայց նաև կա առանձին օրակարգային բազմաթիվ հարցեր, ինչպես դուք էլ ասեցիք, Հայաստանի հետ եւ առանձին Ադրբեջանի հետ։ Ու ինձ թվում է ամենակարևոր նաև էլեմենտներից մեկն է, որ Հայաստանը առանձին, Ադրբեջանը առանձին ինքնուրույն ճանապարհով ոնց որ եկել եւ հասկացել են, որ Ռուսաստանի հետ մենք դեռ այլևս ճանապարհ երկար չունենք անցնելու եւ ինչ որտեղ նենց է ստացվել, որ Ամերիկայի մուտքը մեր տարածաշրջան, մեր միջոցով, մեր խաղաղությունը կառուցելով եւ նաև ինֆրաստրուկտուրային, տրանզիտային համակարգերը զարգացնելով մեր ընդհանուր շահն է դառել։ Ընդհանուր առմամբ, պարոն Հակոբյան, եթե դիտարկենք Վենսի այցը, տեսեք, Մերձավոր Արևելքի ուղղությամբ Միացյալ Նահանգների նոր քաղաքականությունը ու դրա հետ կապված հարավային Կովկասյան, այսպես ասած, հարավային Կովկասի քաղաքականությունը որքանով են ուրեմն իրար հետ կապված, որքանով են շղթայված, որքանով են մեկը մյուսին լրացնում։ Գիտեք ինչ, շատ բարդ ու շատ բազմաշերտ պրոցեսներ ա Մերձավոր Արևելքում էլ եւ Հարավային Կովկասում էլ ընթանում, իրար հետ կապված են, այսինքն Թուրքիայի նոր դերն ա այստեղ շատ կարևոր, Թուրքիայի եւ Իսրայելի քանի գնում ա խորացող պրոբլեմներն են այդտեղ առանձին պրոբլեմ։ Իրանն ա բնականաբար, հա, Իրանը մեր անմիջական հարևանը, ամերիկյան նավատորմը Իրանից հարավում Պարսից ծոցում կանգնած եւ օր օրի վրա սպասում են, որ հնարավոր է հարձակում լինի Իրանի հետ, ինչ դա կլինի։ Սիրիան ինչ որտեղ Թուրքիայի եւ Իսրայելի մեջ մասամբ բաժանվել է ու բան են ասում են մուսուլմանական ՆԱՏՕ են կառուցում Պակիստանը, Սաուդյան Արաբիան, Թուրքիան նրա ուզում միանա եւ նաեւ Եգիպտոսն է քննարկում միանա թե չմիանա։ Դրա հետ մեկտեղ Իսրայելը Հունաստանի հետ է դաշինք կազմում, Կիպրոսի հետ, Հնդկաստանն է շատ ակտիվ հետաքրքրություն այս տարածաշրջանում, թե մեր մոտ, թե Մերձավոր Արևելքում, թե Իսրայելի հետ, էլի, այսինքն սենց բազմաթիվ խմորումներ են ու Ամերիկան էլ մի կողմից ոնց որ ինքը ավելի հեռվից է մոտենում, անմիջական իրա վրա տարածաշրջանային ոստիկանի դերը ինքը չի վերցնում, բայց փորձում է կառավարի պրոցեսները եւ պրոբլեմները, հա, Իսրայելի հետ կապված առանձին, մեր կոնֆլիկտը առանձին եւ այլն։ Ուստեղ նաեւ շատ կարեւոր է իհարկե Տրամպի անմիջական ներգրավվածությունը։ Տրամպը բազմաթիվ անգամներ նշում է, որ ինքը 8 պատերազմ է կանգնացրել ու 8 խաղաղության պրոցեսներ է սկսել։ Կարելի առանձին քննարկել այդ 8 դեպքերը, բայց միանշանակ ամենահաջողված դեպքը մերն է, Հայաստան եւ Ադրբեջանի հետ այս խաղաղության գործընթացն է։ Գազայի հետ կապված որոշակի շարժում կա, բայց շատ հեռու են իրանք դեռևս խաղաղության պրոցեսից, այն ինչ որ մեր մոտ գնում է, հա, մենք արդեն փոխադարձ առևտրի մասին ենք խոսում, ճանապարհների մասին ենք խոսում, փոխադարձ շահերը, որ մեզ միացնում են Ադրբեջանի հետ, ավելի մեծ են դառնում, քան թե այն ինչ որ մեզ տարիներով բաժանում էր, էլի, ուստեղ իհարկե TRIPP-ի դերը շատ կարևոր է ու Վենսի գալը անձամբ վստահեցնելու, որ դա Ամերիկայի համար առաջնահերթություն է, որ իրանք ներգրաված են, ու դրանից բացի իհարկե առանձին իրանք գիտեն մեր հեռուստադիտողները, առանձին Կենտրոնական Ասիայի բոլոր երկրներին հրավիրեցին Վաշինգտոն, այնտեղ հանդիպում ունեցավ, այսինքն այդ խումբը, հինգ պետությունների խումբը առանձին իրանց հետ, ու այդ հինգ պետությունները դա նրանք են, որոնք Ռուսաստանի ու Չինաստանի արանքում էին տատանվում ինչ ուղղությամբ գնան, հիմա պարզվեց գրավիտացիայի նոր կենտրոնն է, որը դեպի արևմուտք, դեպի Ամերիկա է, ու մեր հետ է միավորվելով, այսինքն Մերձավոր Արևելք, Հարավային Կովկաս եւ Կենտրոնական Ասիա, սա ինչ որ շղթա է երկրների, որտեղ բոլորի հետ էլ շահեր կան, բոլորի հետ էլ առանձին հետաքրքրվածություն կա, բայց իրանց միավորվելով պարզվում է իրանք բոլորը դառնում են մի շղթայի կարևոր մաս, ու այդ շղթան թե քաղաքական արժեք ունի, թե նաև տնտեսական հեռու գնացող արժեք։ Պարոն Հակոբյան, քանի որ խոսեցիք նաև Իրանից, տեսեք, Ռուսաստանից, հետաքրքիր է այս այցից և այս այցի արդյունքներով ձեռք բերված հայտարարություններից, ստորագրումներից հետո ինչ կարելի առհասարակ ակնկալել այս երկրների կողմից, որովհետև մենք տեսնում ենք որոշակի անհանգստություն Իրանի կողմից, Ռուսաստանը առնվազն երկու, ուրեմն, ծրագրերի մասով հայտնել է իր, այսպես ասած, ցանկությունները։ Այ հետաքրքիր է ինչ սպասել առաջիկայում այս երկու երկրների կողմից։ Գիտեք ինչ, որոշակի ռիսկայնություն կա, թե Իրանի հետ, թե Ռուսաստանի հետ, իրենք երկուսն էլ ունեն իրենց մտահոգությունները, սենց ասած, Ամերիկայի մուտքի հետ կապված, հա, այս տարածաշրջան, երկուսն էլ Ռուսաստանը Ամերիկայի հետ երևի 100 տարի է, սենց հակամարտություն, գլոբալ երկու բևեռներ աշխարհի ու հիմա ինչ որտեղ էլի շարունակվում է, Պարսկաստանը ու Ամերիկան էլ իրենց 50 տարվա պրոբլեմները ունեն, ու տեղ պարզ չի ոնց ա լինելու։ Հիմա Պարսկաստանի շուրջ բոլորը համարյա բոլոր երկրներում կամ ամերիկյան ռազմական բազաներ կան, բացի կարծեմ Հայաստանից և Ադրբեջանում էլ չկան ռազմական բազաներ։ Նենց որ դա իրենց մտահոգում ա, որ իրենց շրջափակումը կարող ա ամփոփ լինի, բայց ոչ ոք երբեք խոսք չի ասել, որ պետք ամերիկացիները պատրաստվում են այստեղ ռազմաբազաներ դնել ընդդեմ Իրանի կամ ռուսական բազայի փոխարինման խնդիր էլ չի դրվում Ամերիկայի կողմից։ Նենց որ մյուս կողմից Ռուսաստանը իհարկե ենթադրում ա, որ իրանք միջուկային էներգետիկա և խաղաղ միջուկային էներգետիկան, իրանք մեր մենաշնորհ ունեցող պարտներն են, իրականությունում պարզվում ա տենց չի, դա խոսքը գնում ա տնտեսական արժեքի մասին, որ երկիրը ավելի լավ, ավելի ռացիոնալ, ավելի անվտանգ համակարգեր մեզ կարող է առաջարկի ու դրա շուրջը մենք քննարկում ենք։ Կառավարությունը ինձ թվում ա ասել է Ամերիկայի հետ էլ, Ռուսաստանի հետ, Հարավային Կորեայի հետ էլ ժամանակին քննարկումներ գնում ու բնական է, այսինքն ամենաժամանակակից առաջարկը ինձ թվում ա Ամերիկայից պիտի որ գա, ու դրա էլ արդեն մենք պիտի կողմնորոշվենք կախված գնից և մյուս բոլոր պարամետրներից։ Մյուս իհարկե ասպեկտը մեր այդ մեր համագործակցության, Հայաստանը ոնց որ դառնում է տարածաշրջանային տեխնոլոգիական կենտրոն, ու դա շատ կարևոր է մեր երկարաժամկետ ապագայի համար։ Ու տեղ թե Nvidia-ի ներկայությունը Հայաստանում, AMD, National Instruments, Synopsys, բազմաթիվ խոշոր ամերիկյան ճանաչված կազմակերպություններ, բիզնեսներ, որոնք գլոբալ ճանաչված, Հայաստանում ունեն շատ ամուր հիմքեր, արմատներ և ներկայություն ու դրանց վրա կառուցել թե կիսահաղորդչային արտադրության կենտրոններ, ծրագրավորման համապատասխան հնարավորություններ, որոնք անում են թե Synopsys-ը, թե մյուսները անում են, և դրանից նաև զարգացնել արհեստական բանականության կենտրոնները տարածաշրջանում առաջինն է երևի կամ առաջիններից մեկը մեր մոտ ա ստեղծում, ասում են ամենախոշորը։ Նենց որ այդ ամենը շատ կարևոր փաթեթ է, ոչ թե ամերիկացիները հետաքրքրված են, դրա համար մենք մեզնից սկսել ենք արժեք ներկայացնել, թե տրանզիտային տնտեսական արժեք, թե գիտելիքի, տեխնոլոգիաների նոր որակային արժեք։ Ու այդ առումով, եթե առաջ Ռուսաստանի հետ մեր սենց վասալ սյուզերեն, հա, հարաբերություններ, որոշակի իրանք մեզ պաշտպանում են, մենք իրանց ենթարկում ենք, հիմա մենք պարտներների դերում ենք հանդես գալի, որը ունի ինքնուրույն արժեք այդ հարաբերությունների մեջ։ Պարոն Հակոբյան, հետաքրքիր է, օրինակ, ատոմակայանի հետ կապված կամ այդ մոդուլային ատոմակայանի հետ կապված, Հայաստանը ի վերջո, ուրեմն, վերջնական ընտրությունը կանգ կառնի ամերիկյան առաջարկի վրա, որովհետև, գիտեք, այստեղ տարբեր երկրներ են, ուրեմն, շահագրգիռ, հետաքրքրված, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Ինձ թվում է, տենդենցիան այդ ուղղությամբ է գնում, ասես չեմ կարող կանխատեսել, դրա համար գին, որակ, առաջարկ, անվտանգություն, այդ բոլոր պարամետրները մասնագետներով պետք է հավաքվեն, քննարկեն։ Բնական է, քաղաքական ֆակտորները իրա դերը խաղալու են, բայց ի վերջո, չգիտեմ, ռուսական մեքենան վերցրեք, ամերիկյան կամ ճապոնական համեմատեք, որն ավելի լավ որակ առաջարկում, հա, ոնց որ մենք անհատապես վաղուց արդեն ռուսական մեքենա չեն գնում, նույնը բարձր տեխնոլոգիական, չնայած Ռուսաստանը թե Իրանում է կառուցում, կառուցել է, կառուցում է, Թուրքիայում է կառուցում, մի շարք Մերձավոր Արևելքի երկրներում է փորձել այդ ամենը կառուցել, այսինքն Ռուսաստանը ունի որոշակի կարողություններ, բայց ինձ թվում է տեխնիկական դրույթներից ելնելով էլ ճիշտ կլինի ամերիկյան ու չեմ ուզում իհարկե կանխատեսեմ, քանի որ ինքս ինձ մասնագետ չեմ համարում այդ բնագավառի, բայց հավանականությունը բավականին բարձր եմ տեսնում։ Պարոն Հակոբյան, դուք Թուրքիայի գործոնն էլ զրույցի սկզբում նշեցիք, հետաքրքիր է, օրինակ, տեսակետ կա, որ Վենսի այցի կարևոր նպատակներից մեկը, օրինակ, Հայաստան-Թուրքիա սահմանի բացումն է և նաև կա տեսակետ, որ հաջորդ ամսվանից փաստորեն երրորդ երկրների համար սահմանը կբացվի։ Ինչ կստանա Հայաստանը երրորդ երկրների համար սահմանի բացումից, ձեր կարծիքով, և եթե համամիտ եք արդյոք, Միացյալ Նահանգների համար ինչու է սա կարևոր։ Գիտեք, երևի կարելի է երկար պատմությունով հետ գնալ, հիշում եք ժամանակային այդ ֆուտբոլային դիպլոմատիա 2008 թվականի, Ամերիկայի Հիլարի Քլինտոնը ինչքան էր ներգրաված այդ Հայաստան-Թուրքիա հարաբերություններով եւ այլն, այսինքն Ամերիկայի համար այդ խնդիրը բավականին ժամանակ է օրակարգում էր։ Հիմա հնարավորություններ է հայտնվել Թուրքիայի համար, միշտ Արցախի պրոբլեմն էր ոնց որ հիմնական խոչընդոտը, իրենք ասում էին, ու նաև Ադրբեջանի կողմից համաձայնությունը, ըստ երևույթին ամերիկյան կողմից ճնշումը քանի գնում մեծանում է, որ խոչընդոտները վերացվել են, ոչ մի պատճառ չկա, որ չբացվի սահմանը, եւ պետքա բացվի։ Այսինքն Վենսը, ինձ թվում է, Թուրքիա երևի ժամանակը կգա կայցելի, բայց Ադրբեջանում խոսակցությունների ժամանակ նաև խոսք կգնա, որ իրենք չխոչընդոտեն Թուրքիայի կողմից։ Ինքը Էրդոգանը ժամանակին հայտարարեց, որ սիմվոլիկ փոփոխություններ արդեն տարվա սկզբին պետքա սպասել, ինչպես դուք ասեցիք, այդ երրորդ երկրների մասին է, երրորդ երկրների անձնագրերով, բայց այդ անձնագրերով դա նաև Վրաստանի վարորդներն են կամ ռուսական վարորդները եւ այլն, որոնք կարող են Վրաստանով Հայաստան գալու փոխարեն, որը բոլոր ապրանքների գինը ի վերջո զգալիորեն բարձրացնում է, անմիջապես Հայաստան մտնելով, դա ինձ թվում է Հայաստանում տնտեսական նաև, այսինքն հասարակ մարդու համար այն նույն ապրանքը, որ ինքը հիմա առնում է 1000 դրամով, կարժենա 800 դրամ եւ այլն, էլ այսինքն կա որոշակի հոսք ապրանքների Թուրքիայից Հայաստան, եթե երկար այդ խոչընդոտները վերացվի, այդ նույն ապրանքները զգալիորեն ավելի էժան կհայտնվեն Հայաստանում։ Ու ասել, որ դա ինչ որ քաղաքական կարող է պրոբլեմ լինի, ես չեմ տեսնում։ Թուրքիայի հետ սենց թե նենց մենք կառուցելու ենք այդ հարաբերությունները, խնդիրը մեր կողմից մենք պատրաստ էինք, իրենց կողմից էր անընդհատ այդ բարերները, հիմա ոնց որ իրենք արդեն չկան, բայց Ամերիկան իսկապես տարիներով երկար հետևողական ջանքեր է դրել ու հիմա արդեն մոտենում ենք այդ պահին։ Տնտեսական բաղադրիչի հետ կապված, ուրեմն, եւ նաեւ ապրանքները շատ ավելի էժան շուկայում ձեռք բերելու հնարավորություններից խոսեցիք։ Պարոն Հակոբյան, օրինակ, տնտեսական բաղադրիչը եթե դիտարկենք, օրինակ, Կենտրոնական Ասիայից, մասնավորապես Ղազախստանից ու Թուրքմենստանից, ինչ, ուրեմն, կարելի է տեղափոխել միջին միջանցքով ձեր գնահատմամբ այս դաշտում, ուրեմն այս առումով ինչ հնարավորություններ են բացվում շուկան, որ օրինակ ապրանքատեսակների նկատմամբ կարող է լինել զգայուն։ Հա, առաջինը բնական է, Ղազախստանից այդ թորենի հետ կապված շատ խոսակցություններ եղել, բայց նավթը, դրա համար նավթը Ղազախստանը բացի Ռուսաստանից ուրիշ ճանապարհ մեկ էլ Կասպիական ծովով Ադրբեջան Վրաստանով, հա, դեպի Սև ծով արտահանելու ճանապարհն է, ղազախական, այսինքն Ղազախստանը ինքը լինելով ծովերից զուտ երկիր, ինքը խնդիր ունի արտահանելու նավթը։ Ղազախստանը կարողություններ ունի մեծացնելու արտահանման ծավալը զգալիորեն, ու եթե ինչ որ տոկոսն էլ դա գա Հայաստան, ինչ որ տոկոսն է Հայաստանի տրիպով անցնի Թուրքիա եւ Եվրոպա եւ այլն, դա իրենք շահում են, մենք էլ ինչ որտեղ որպես տարանցիկ երկիր, մեր տարիֆներ եւ այլն դրանից ենք շահելու։ Թուրքմենստանը իհարկե ունի հսկայական գազի պաշարներ, գազը գալու այս կողմ, հիմնական իրենց գազը դեպի Չինաստան է գնում կամ դեպի ռուսական ցանցն է գնում եւ Ռուսաստանը իրանցից շատ էժան է գնում, իրենց համար էլ հնարավորություն ունենալ Կասպից ծովով բերել Հայաստան եւ Հայաստան, թե Հայաստանի համար, թե մյուս տեղեր դա շատ իրենց համար արժեք ունի, դա համար իրենք ուզում են ընդլայնեն ու դիվերսիֆիկացնեն իրենց շուկաները։ Դա երկրորդը։ Երրորդը՝ Ուզբեկիստանը այսօր շատ արագ եւ դինամիկ զարգացում է ապրում, շատ մարդիկ երևի չգիտեն, ես ինքս ապրել եմ Կենտրոնական Ասիայում էլ մի քանի տարի, մինչև Մերձավոր Արևելքը, ու հետևում եմ։ Ուզբեկիստանը համարվում է ոնց որ այդ տարածաշրջանի Վիետնամը, որը արդյունաբերական հսկայական զարգացում, Հարավային Կորեան է շատ ակտիվ, Չինաստանն է ներդնում, բայց ուզբեկական ապրանքների շատ մեծ բանա, ծավալով աճ է տեղի ունենում։ Ուզբեկիստանի համար էլ դուրս գալ մեր ճանապարհներով դեպի եվրոպական շուկաներ, բայց նաև ինչ որ քանակով թե մեզ մոտ, թե Թուրքիա եւ այլն, դա իրանց համար տնտեսական իմաստ ունեցող կարևոր խնդիրներից մեկն է։ Նենց որ այդ բոլոր երկրները, այսինքն խոսքը Հայաստանը կօգտվի, քանի որ Հայաստանով կսկսեն ապրանքներ, բազմաթիվ տարատեսակ ապրանքներ, հա, նավթից, գազից սկսած մինչև արդյունաբերական շատ ապրանքներ, բայց դրանից բացի նաև Հայաստանի միջոցով Թուրքիա, Հայաստանի միջոցով Եվրոպա այդ ճանապարհը սկսի աշխատել։ Իհարկե կա խնդիր, այդ միջին միջանցք, որ ասում են, այսօրվա վիճակով դա Ադրբեջան, Վրաստան, Սև ծով կամ Թուրքիայով դեպի Միջերկրական ծով, այսինքն դա երկու ուղղություն ա լինելու, հա, մեկը մեր ճանապարհով, տրիպով, մեկը Վրաստանով շարունակվելու է գնալ, ու մեր ճանապարհը, բազմաթիվ մասնագետների հետ խոսացել եմ, մեր ճանապարհը առավելություններ ունի եւ հնարավոր է, որ տրաֆիկը այս ուղղությամբ ավելի մեծ ծավալների հասնի, քան թե այն ծավալներն ա, որ այսօր Վրաստանով գնում են։ Եվ հետաքրքիր է, օրինակ, պարոն Հակոբյան, մենք տեսնում ենք Վրաստանում նախկին նախագահ, երրորդ նախագահ Սաակաշվիլին է դիմում Դի Վենսին, այնտեղ նշում եւ օգնում ժողովրդավարություն իրենց երկրում վերականգնելու համար։ Հետաքրքիր է, երբ դուք զրույցի ընթացքում նշում էիք, որ բարձրաստիճան պաշտոնյաներ Միացյալ Նահանգներից Վրաստան էին այցելում կամ Ադրբեջան, բայց հետաքրքիր է, որ այս առումով Վրաստանը կարծեք թե դուրս է մղվել այս ամբողջ գործընթացներից։ Հա, ու իսկապես ցավալի է, դրա համար Վրաստանը բավական առաջ էր։ Հա, ասեցի, Բուշը այցելեց 2005 թվականին, Եվրոպական միության անդամության թեկնածու էր արդեն մի քանի տարի եւ թվում էր ազատ վիզայի կարիք չունեն, Եվրոպա գնալու իրանց հնարավորություններ ունեն, շատ բան արվել, հսկայական միլիարդավոր ներդրումներ արվել Վրաստանում, հա, Եվրոպան, Ամերիկան եւ այլն, ճանապարհներ, ենթակառուցվածքներ, կառավարման համակարգեր, բայց հիմա տենց ստացվեց, այսինքն Իվանիշվիլին, որը ի վերջո ռուսական օլիգարխը, որը իր բիզնեսը եւ միլիարդները Ռուսաստանում են ստեղծվել, որոշակի պարտավորություններ ունի ու կարողացավ իշխանությունը վերցնի ու ինչ որտեղ կառավարում է ասերութին քաղաքական ընթացքները ու կորցրել է այդ իր տրանզիտային մոնոպոլա, ոնց որ, այսինքն նաև քաղաքական է կորցրել, բայց նաև այդ տրանզիտային մոնոպոլան հիմա բոլորը ուզում են այս մեր նոր ճանապարհով գնան, քանի որ չգիտեն Վրաստանով ինչքան եւս կարող են գնալ, բացի տեխնիկական պրոբլեմներից, կան նաև Վրաստանում որոշակի քաղաքական պրոբլեմներ, որը ի օգուտ մեզ է։ Չէ, ոչինչ չեմ ուզում, որ շատ լավ կլեր Վրաստանում ամեն ինչ լավ լինի, բայց հանգամանքները տենց են դասավորվել, որ մեր ճանապարհը, մեր տրանզիտային տրիպային ճանապարհը կարող է շատ ավելի մեծ առավելություններ ձեռք բերի, քան թե այս պահին Վրաստանի հնարավորություններ են տրանզիտային։ Պարոն Հակոբյան, մինչ խոսում ենք TRIPP-ի ընդհանրապես այս կարևոր այցի, ուրեմն անհրաժեշտությունից, տեսնում ենք մի հատված բավականին մտահոգ է, փորձագիտական մի հատվածի մասին է, հա, խոսքը կամ ընդդիմադիր մի հատվածի, ուրեմն այստեղ կոնկրետ, ուրեմն միջամտություն են տեսնում ինքնիշխանությանը, ներքին գործերին, ընդհուպ մինչև TRIPP-ի միջոցով նպատակ կա հսկողություն սահմանել Սյունիքում ուրանի հանքի նկատմամբ եւ այլն։ Ինչու կա այսպիսի աղմուկ Հայաստանում փորձագիտական, քաղաքական մի հատվածի կողմից եւ քամին որտեղից է փչում։ Գիտեք ինչ, ես ճիշտ ասած, իսկական փորձագետների կողմից այդ կարգի մտահոգություն չեմ տեսել։ Կան մարդիկ, որոնք հռչակվել են, իրենք իրենց կամ ուրիշները հռչակում են փորձագետ, բայց այդ մարդիկ փորձագետ չեմ ընկալում իրենց, հա, մարդը փորձագետ լինելու համար պետք է պրոֆեսիոնալ ընդունված տպագրություններ ունենա, միջազգային որոշակի փորձ ունենա եւ այլն։ Այդ առումով այն մարդիկ, ում ես գնահատում եմ, ում հետաքրքրությամբ հետևում եմ եւ այլն, հիմնականում դրական են գնահատում ու փաստաթղթերի մեջ էլ կարծեմ ինչ որ մեկը հաշվել էր 16 անգամ Հայաստանի սուվերենության պահպանելու խնդիրն էր դրված ու հիմնականում ի վերջո Ամերիկայի երևի ամենամեծ հաջողությունը, որ իրենք կարողացան, այսինքն Ադրբեջանը, որը ուներ այդ ամբիցիաները, որ Հայաստանում այդ միջանցքը պետք է Իրանով վերցնի, իրենք կարողացան Ամերիկայի միջնորդությամբ դա փոխվեց ոչ թե Ադրբեջանը մեզնից ուժով միջանցք ա վերցնում, այլ համատեղ օգտագործում ենք Հայաստանը եւ Ամերիկան, որից Ադրբեջանը օգտվում է իր ապրանքները արտահանելու, այսինքն դա ճանապարհ է իրենց համար, ինչպես բազմաթիվ ուրիշ ճանապարհներ։ Հիմա մեր տարածքներ տրվում է Ամերիկային, վարձակալությամբ կտրվի, ինչ պայմաններով կտրվի, ով ինչքան ներդրում կանի այդ տրիպի, հա, այդ մի երկաթգծի ճանապարհի մեջ գնահատում են 350 միլիոն ինքնինքյան ճանապարհն է արժենալու։ Ճանապարհից բացի կան, չգիտեմ, շենքեր, ենթակառուցվածքներ, բազմաթիվ ուրիշ ներդրումներ է պետք է լինի, հնարավոր է մոտ 1 միլիարդ դոլարի այդ ամենը արժենա միայն երկաթգիծը։ Զուգահեռ ավտոմեքենայի ճանապարհ պետք է լինի, գազատարներ պետք է լինի եւ այլն։ Այդ ամենը, այսինքն կամական երկիր, որը տրանզիտային դեր է սկսում ստանալ, իր միջոցով մյուս բոլոր երկրները սկսում են գնալ գալ, բայց այնտեղ ոչ ոք չի խոսում, որ այդ երկիրը կորցնում է իր սուվերենությունը կամ իր տարածքը ուրիշին է տրվում։ Հիմա կան իհարկե խնդիրներ, Ալիևի այդ նախկին հայտարարությունները, որ մենք պետք է անցնենք նենց, որպեսզի հայկական, չգիտեմ, մաքսավորները կամ անձնագրային ստուգողները մեզ ադրբեջանցիներ չտեսնեն եւ այլն։ Այս հիմա ոնց որ վերջերս դրա մասին չի խոսում, ու այդ համաձայնությունների մեջ, որ արտաքին գործերի նախարարները ստորագրեցին, այնտեղ front office, back office, ինչ որ տարբերակներ քննարկվում են, բայց դա ինձ թվում է տեխնիկական խնդիրներ են, որոնք լուծումներ ունեն, այսինքն Հայաստանի սուվերենությունը ոչ ոք չի զրկում Հայաստանը սուվերենությունից, որոշակի պայմաններ են լինելու ու դա քննարկման մանրամասների եւ այլնի պրոցես է լինելու։ Այս պահին համենայն դեպս ես մտահոգված չեմ։ Կան հարցեր, որով մտահոգված եմ, ինչքանով այս ամենը տնտեսական առումով եկամտաբեր է լինելու, երբ է եկամտաբեր լինելու, ով է շահույթը, ինչպես եթե լինելու է շահույթը, ինչպես է բաշխվելու, քաղաքական է դա, թե տնտեսական է։ Այդ կարելի է դրա մասին առանձին խոսալ, բայց Հայաստանի սուվերենության հետ կապված անկեղծ իսկապես մտահոգություն չունեմ։ Պարոն Հակոբյան, հատկապես նշվում է, որ գործընկերություն եւ հավասարության դիրքերից, ուրեմն հանդես գալու հնարավորություն, ընդհանրապես համագործակցություն, որոնք ամրացնելու են, համագործակցություններ կլինեն, որոնք ամրացնեն մեր պետությունը, եւ Հայաստանը պետք է խոսի իր շահի դիրքերից, լեզվով եւ գործի, ուրեմն հավասարության դիրքերից, որքանով է դա հնարավոր։ Ու ինձ թվում է հնարավոր է, քանի որ շատ հետաքրքիր է, այ ասեցի արդեն, ոնց որ Ադրբեջանը, ես վերջերս լսում եմ մի քանի ադրբեջանական քաղաքական անալիզ անող, բավական հետաքրքիր անձնավորություններ են, որ խոսում են, մենք հասկանում ենք, որ մեր նավթի պաշարները կամաց-կամաց սպառվում են, ու մենք պետք է հիմնական դիրքորոշումը, որ իրենք իրենց երկրի համար ուզում են, դա տրանզիտային երկիր դառնալը։ Այսինքն տրանզիտային էլի Կենտրոնական Ասիա, Հարավային Կովկաս, Թուրքիա, Սև ծով եւ այլն եւ այլն։ Այսինքն իրենց համար դա իր երկրի ոնց որ 5-10 տարվա ապագայի դիրքավորումն է։ Հիմա այդ հարցում մենք ու իրանք պարզում է ընդհանուր շահերը ունենք։ То есть մենք էլ ենք ուզում դիրքավոր։ Մենք ու իհարկե ի լրացում տրանզիտային երկրի ունենք նաև կիսահաղորդիչներ, ունենք տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, իրենք էլ են դրա մասին խոսում, բայց մենք շատ ավելի առաջ ենք այդ հարցերում։ Հիմա պարզվում է, որ եթե մենք, դրա համար իմ համար նաև մտահոգություն է, եթե Տրամպը եւս դեռ 3 տարի ունի կամ մի քիչ ավելի, քիչ քան 3 տարի, հետո ինչ է լինելու։ Եթե 3 տարվա ընթացքում մենք կարողանանք այդ հարաբերություններն հենց կառուցենք, որ մեր ավելի շատ շահեր ունենք, որոնք մեզ միավորում են, քան թե հարցեր, որը մեզ բաժանում է, պատերազմի հավանականությունը 3 տարի հետո էլ այդքան բարձր չի լինի։ Հենց որ կա խնդիր, իհարկե, ու կա պատմություն, որը մենք փորձում ենք փոխել։ Հենց որ այդ առումով ինձ թվում է շատ կարևոր է, որ Ադրբեջանի կողմից էլ Ամերիկայի որոշակի ճնշումը կա այս պահին ու շարունակվում է ու դա շատ լավ է, բայց հետո արդեն ինչ որ պահ այդ ճնշումից այն կողմ ստեղծվում է ընդհանուր շահեր ու այդ ընդհանուր շահերը մեզ սկսում են քայլ առ քայլ միավորել։ Ի վերջո պատմության մեջ, հա, հարևան երկրներ ունեցել են, Ֆրանսիա, Գերմանիան կարելի է ասել, կամ բազմաթիվ ուրիշ երկրներ, ինչ որ պահից հասկացել են, որ բավական է իրար հետ պատերազմենք, եկեք ընդհանուր բարեկեցություն, խաղաղություն եւ այլն կառուցենք։ Հիմա նույնը մեր մոտ է։ Մենք հուսով եմ հասել ենք այդ կետին։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, կապ էինք հաստատել Սան Ֆրանցիսկո, զրուցում էինք Սիրիայում ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի նախկին ղեկավար Դավիթ Հակոբյանի հետ։ Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլին դիմել է Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյդի Վենսին վրացի քաղբանտարկյալներին ազատ արձակելու համար։ Նամակում մասնավորապես Սաակաշվիլին գրել է. «Պարոն փոխնախագահ, դուք այցելում եք Հարավային Կովկասի երեք պետություններից երկուսը, երրորդը Վրաստանը, ամբողջ տարածաշրջանի անվիճելի առաջատարներ։ Մենք իհարկե հիանում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից արձանագրված առաջընթացով», գրել է Սաակաշվիլին, կոչ անելով Վենսին օգնել վրացական ժողովրդավարությանը։ Ըստ էության ամբողջ Վրաստանը հետևում է այս այցին։ Առաջին անգամ Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյան ժամանում է տարածաշրջան եւ չի այցելում Վրաստան։ Հայաստանում բոլորը սովորել էին, որ Վրաստանն է արևմտյան առաջնորդների սիրած կանգառը մեր տարածաշրջանում։ Ընդամենը ամիսների ընթացքում ամեն ինչ փոխվեց։ Թրամփի Սպիտակ տուն մտնելուց ուղիղ մեկ տարի անց փոխվել է ոչ միայն Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը աշխարհում, այլև մասնավորապես Հարավային Կովկասում իր առաջնահերթությունները։ Տեղի է ունեցել հեռախոսազրույց Ադրբեջանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարների միջև։ Ջեյհուն Բայրամովն ու Հաքան Ֆիդանը քննարկել են տարածաշրջանային անվտանգային իրավիճակը։ Ինչպես հաղորդում է ԱՊԱ-ն, հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել են երկկողմ հարաբերությունները, մտքեր փոխանակվել Մերձավոր Արևելքում ստեղծված իրավիճակի, Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների կարգավորման գործընթացի, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Նախորդ ամսվա վերջին Թուրքիայի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև կայացած հեռախոսազրույցի ժամանակ մի շարք այլ թեմաների հետ միասին կրկին քննարկել էին նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Ավելի վաղ տեղի ունեցած հեռախոսազրույցի ընթացքում նախարարները շուրջ 2 ժամ քննարկել էին Թրամփի ուղուն վերաբերող հայ-ամերիկյան շրջանակային համաձայնագրի դրույթները։ Փաստաթուղթը, հիշեցնենք, ստորագրվել էր Վաշինգտոնում հունվարի 13-ին։ Կապ ենք հաստատել Վրաստան, Թբիլիսի, զրուցելու ենք միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Պարոն Թումասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Եվ այսպես, պարոն Թումասյան, J.D. Վենսի այցն է Հայաստան մեկնարկում։ Նախ և առաջ, ինչպես եք գնահատում, մինչ կանդրադառնանք ընդհանրապես այս այցի կարևորությանը և ուրեմն նոր հնարավորություններին, նախ անդրադառնանք Վրաստանում ուրեմն այս այցի արձագանքներին, մասնավորապես ես ներկայացրի Միխայիլ Սաակաշվիլիի նամակը, նամակից մի փոքր հատված, որտեղ կոչ էր արվում J.D. Վենսին օգնել վերականգնել Վրաստանում ժողովրդավարությունը, ազատ արձակել վրացի քաղբանտարկյալներին և այլն, և ուրեմն ձեր գնահատականը համեցեք։ Առաջին հերթին պետք է ասել, որ այս այցը իրոք պատմական է և այն սկսվում է հենց Հայաստանով և մենք դա պետք է նաև տեսնենք և հասկանանք, որ դա հստակ մեսիջ է և բոլորի համար պարզ է դառնում, թե ով է հիմա Հարավային Կովկասում ամենակարևոր պետությունը, ինչքան էլ այս այցը չներառի նաև Ադրբեջանը, ակնհայտ է, որ փոխնախագահ Վենսը գալիս է դեռ Երևան։ Եվ Թբիլիսիում սա իհարկե նաև շատ լավ հասկացան, որովհետև սա համեպատասխանում է այն իրողություններին, որը ձևավորվել է Թբիլիսի և Վրաստանում վերջի տարիների ընթացքում։ Մենք ունենք սառեցված և կանգնեցված ռազմավարական հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ Վրաստանի իշխանությունների հակաարևմտյան և ռուսամետ քաղաքականության հետևանքով, այդ թվում բռնապետություն ձևավորելու ուղղությամբ, և ուստի շատ տրամաբանական է, որ Միացյալ Նահանգները ոչ միայն այս այցում Վրաստանը չեն ներառել, այլ նաև Միացյալ Նահանգները այս փուլում, ինչը ես ինչպես Վրաստանում ակտիվ գործող նաև ուրեմն անձ, կարելի ասել, փորձում եմ Վրաստանի դերը որ նաև վերականգնեմ այդ ուղղությունով, բայց այս փուլում առնվազն Միացյալ Նահանգները որոշում են կայացրել, որ միայն Հայաստանի ուղղությամբ կլինի հետաքրքրվածություն եւ այս լոգիստիկ կապերը, ուղիները կլինի միայն կոնցենտրացված Հայաստանով։ Տեսեք, մենք կարող ենք ասել, որ Հայաստանի պատկերացումից իհարկե կարա ընկալվի ինչպես օգտակար գործընթաց, բայց ես ուղիղ պետք է նշեմ, որ սա չի կարող երկար ժամկետով լինի օգտակար, որովհետև ինչքան էլ Հայաստանի հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ չբարելավեն, հատկապես տնտեսության ոլորտում, ռազմավարական ուղղությունը զարգացման Թուրքիայի եւ Ադրբեջանի չի համապատասխանում Հայաստանի ռազմավարական զարգացման ուղուն, այսինքն մենք Հայաստանում տեսնում ենք ինչպես եվրոատլանտյան ինտեգրումը, ինտեգրումը Եվրոպական միությունում, Միացյալ Նահանգների հետ ռազմաքաղաքական դաշինքը, ինչպես կոնկրետ մեր ապագայի կարևորագույն ուղղություն եւ դրա ապահովելու հնարավորությունը միայն Վրաստանի հետ միասին է իրատեսական։ Ուստի հաշվի առնելով դա, Հայաստանն էլ պետք է շարունակաբար հետաքրքրված լինի, որ Վրաստանի հետ, ոչ այս իշխանությունների հետ, որովհետև այս իշխանությունները ուղիղ պետք է ասենք, որ սա Ռուսաստանի դրածո իշխանություններն են, որոնք հակառակը պատրաստ են ամեն ինչ անել, որ մի ձև նույնիսկ Հայաստանի խոչընդոտեն եւ օգնեն Հայաստանում ռուսական իշխանությունի վերադարձին։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ վրաց եւ հայ ժողովուրդների ճակատագիրը փոխկապակցված է։ Այդ առումով երկար տարիների ընթացքում, երբ Հայաստանը ռուսական բռնապետական համակարգի մաս էր, նախկին իշխանությունների շնորհիվ, Վրաստանը կատարում էր կարևորագույն դեր, միևնույն ժամանակ Արևմուտքի հետ կապը հաստատելով, եւ երկրորդը բուֆեր էր փաստացի Ռուսաստանի եւ Հայաստանի միջեւ, ապահովեց դրանով Հայաստանի պետականության պահպանումը, որովհետեւ վաղուց, եթե Վրաստանը այդ ժամանակ լիներ ռուսամետ, ապա իշխանությունն վաղուց Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանությունները Հայաստանի սուվերենությունը հանձնելու էին Ռուսաստանին։ Հիմա, երբ Վրաստանը այսպիսի բարդ իրավիճակում է, երբ զավթված է Վրաստանում պետականությունը ռուսական գործակալների կողմից, Հայաստանը ունի մեծ առաքելություն, որ կարողանա ոչ միայն իր սեփական սուվերենությունը ապահովի եւ եվրոատլանտյան ուղին, այլ նաեւ կարողանա թիկունքից աջակցել Վրաստանի պետությանը եւ ժողովրդին, ինչքանով դա հնարավոր կլինի։ Պարոն Թումասյան։ Այո։ Պարոն Թումասյան, այցի կարևոր նպատակներից մեկը դիտարկվում է Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը, այ որքանով եք համամիտ։ Նաև տեսակետ կա, որ հաջորդ ամիս երրորդ երկրների համար սահմանը կբացվի։ Ձեր գնահատմամբ ինչու է սա, եթե համամիտ եք արդյոք, որ նպատակներից մեկը դա է, ինչու է սա կարևոր Միացյալ Նահանգների համար։ Միացյալ Նահանգները երկար ժամանակ է ցանկանում էին, որ Թուրքիայի հետ սահմանը բացվի։ Տեսեք, դա մի քանի շերտ ունի, որովհետև առաջի հերթին դա իրականում բերում է Հայաստանին էլ ավելի դիվերսիֆիկացում մատակարարման ուղիների, հատկապես դեպի նույն Եվրոպա, եւ մենք գիտենք, որ ապրիլի 5-ի 2024 թվականի կարևորագույն հանդիպումից հետո Վրաստանը արեց քայլեր, որով փաստացի չեղարկեց իր եվրոատլանտյան ինտեգրման գործընթացը եւ դրանով խոչընդոտներ ստեղծեց այդ փաստաթղթում, որտեղ որ Հայաստան, Եվրոպա, Հայաստան, Միացյալ Նահանգներ տնտեսական այդ թվում կապերի մասին է ամրապնդված, եւ բացելով Թուրքիայի հետ սահմանը առաջի փուլում երրորդ երկրների քաղաքացիների, իսկ հետագայում արդեն երկկողմ տրամաբանությունով, մենք ապահովում ենք Հայաստանի դիվերսիֆիկացումը տնտեսության Թուրքիայի միջոցով, այլ ոչ թե Թուրքիայի հետ։ Թուրքիայի հետ իհարկե մենք հիմա էլ ունենք առևտուր, ուղղակի Վրաստանի միջոցով, եւ դա ոչ էֆեկտիվ է, այսինքն անցնել ուղիղ առևտրին շատ ավելի տրամաբանական է, բայց մեր հանրությունը նաև պետք է գիտենա, որ այստեղ մենք մեր գլխավոր նպատակը դա Թուրքիայի միջոցով ուղի ստանալն է դեպի Սև ծով, դեպի Միջերկրական ծով եւ դեպի Եվրոպա, եւ դա ստեղծելու է հսկայական հնարավորություններ Հայաստանի տնտեսության համար։ Ուստի Միացյալ Նահանգները հետաքրքրված է նրանում, որ Հայաստանը շատ պինդ եւ ամուր պետություն դառնա, որովհետեւ այսօր գլխավոր դաշնակիցը տարածաշրջանում դա ոչ Թուրքիան է, որտեղ որ շատ բարդ իրավիճակ է իրականում եւ դա վերաբերվում է Իսրայելի ուղղությանը նաեւ եւ Թուրքիայի Ռուսաստանի հետ հարաբերություններին եւ այլն, ինչպես նաեւ իհարկե Միացյալ Նահանգների հետ այստեղ դաշնակիցը չէ Ադրբեջանը։ Ադրբեջանը երկիր է, որը ըստ Միացյալ Նահանգների պետք է լինի ապահովված այն առումով անվտանգային, որ կարողանա Ռուսաստանից եւ Իրանից անվտանգ լինի, որ կարողանա Միջին միջանցք կոչված միջազգային ծրագիրը ապահովի, բայց Միացյալ Նահանգների համար, որ այդ թվում թուրքական պետությունների միջև այդ ձևավորվող ինտեգրման գործընթացը կարողանա վերահսկել, ինչպես նաև տեղում բնակչությունը, որը ամենամոտ է Միացյալ Նահանգներին արժեքահամակարգի ուղղությունով, դա Հայաստանն է։ Ուստի Միացյալ Նահանգները ամեն ինչ են անելու նրա համար, որ Հայաստանը այստեղ դառնա, իմ պատկերացումով այդպիսի մոդել մենք պետք է նաև առաջարկենք Միացյալ Նահանգներին, Կովկասի Իսրայել, այսինքն Իսրայելի պես հարաբերություններ Հայաստանը պետք է սկսի կամաց-կամաց, իհարկե միանգամից դա չի լինի, դրան կարող է տասնամյակներ նույնիսկ պետք է, բայց մենք պետք է այդ ուղղությամբ շարժվենք։ Պարոն Թումասյան, եւ եթե գանք այսպես այցի հետ կապված կարևոր, ուրեմն հնարավոր հայտարարություններին, պայմանագրերին, տնտեսական առումով ինչ կարող ենք ուրեմն ակնկալել մի կողմից, այսպես ատոմակայանի հետ կապված մենք գիտենք Միացյալ Նահանգների առաջարկը, կիսահաղորդիչների հետ կապված առաջարկ, արհեստական բանականության, գիտության, տեխնոլոգիայի եւ այլն։ Եթե այսպես կոմպլեքս դիտարկենք, ինչ կստանանք արդյունքում մենք։ Միացյալ Նահանգները մեզ առաջարկում են միանգամից մի քանի ուղղությամբ հարցը լուծելը, եւ ես դա անվանում եմ Իսրայելի նման կարգավիճակ ստանալը, որովհետեւ առաջինը մենք ստանում ենք խաղաղություն 50 եւ 100 տարով փաստացի այդ փաստաթղթով եւ լուծում ենք մեր ամենակարևոր առօրյա խնդիրը, որը մենք ունեցել ենք 30 տարի, երբ անվանվել ենք Ռուսաստանի դաշնակից կամ համարել ենք Ռուսաստանի դաշնակից, բայց իրականում միշտ պատերազմի իրավիճակի մեջ ենք փաստացի եղել։ Այդ հարցն ենք լուծում։ Լուծում ենք երկրորդ հարցը, որը Ռուսաստանի այդ դաշինքի ներքո քանդվեց Հայաստանի տնտեսությունը եւ Հայաստանից ուրեմն ժողովրդագրական իրավիճակը ինչպիսի ծանր էր, ապա հիմա խաղաղության եւ տնտեսության ներդրումների զուգահեռ մենք ունենալու ենք պինդ պետություն, որը ունենալու է մեծ ՀՆԱ, մեծ բյուջե, մեծ ռազմական հնարավորություններ, իսկ ի վերջո մենք պարտվեցինք պատերազմում, որովհետեւ մեր տնտեսությունը պարտվեց, որովհետեւ այսօր արդեն պատերազմները դա տնտեսության եւ տեխնոլոգիաների հարց է, մենք ստանում ենք ամենաառաջատար տեխնոլոգիաները եւ տնտեսությունը։ Ուրեմն եթե Ադրբեջանը ունի գազ եւ նավթ, ապա Հայաստանը չունենալով գազ եւ նավթ միշտ թույլի կարգավիճակում էր լինելու, բայց Միացյալ Նահանգները առաջարկում են մեզ 21-րդ դարի գազը եւ նավթը։ Եւ դա արհեստական բանականությունն է, դա չիպերն են, դա այդ կիսահաղորդիչներն են, դա այդ ամենաբարձր տեխնոլոգիաներն են, որը ի վերջո բերելու է նրան, որ մենք կարողանալու ենք Հայաստանում այդ բարձր տեխնոլոգիաներով արտադրել հնարավորություններ տեխնոլոգիական եւ ունենալ ամենասերտ կապերը Միացյալ Նահանգների հետ։ Բացի դրանից, այդ ամեն ինչի համար պետք է էներգետիկա, որովհետեւ այսօր այդ բարձր տեխնոլոգիաները առանց էներգետիկայի չեն կարող գործել, եւ Միացյալ Նահանգները եւս մեկ կարևոր ներդրում են անում եւ առաջարկում են մեզ, որ մենք մոդուլային ձևաչափով Միացյալ Նահանգների հետ ատոմակայան կառուցենք, որը կտա հնարավորություն, որ առաջի հերթին Ռուսաստանի ատոմակայանի հետ համեմատ կլինի շատ ավելի անվտանգ, այդ թվում երկրաշարժներից։ Երկրորդը, կլինի առաջի փուլում շատ էժան, որովհետև առաջի մոդուլը ուղղակի կփոխարինի այսօրվա եղած ատոմակայանը 300 մոտավորապես մեգավատ ժամ արտադրությունով եւ գումարը կլինի 1 միլիարդ, 1 միլիարդ 500 միլիոնի տրամաբանությունով, որը հնարավորություն է տալի, որ շատ էժան վարկով Միացյալ Նահանգներից դա հարցը հեշտ լուծենք եւ հեշտ փակենք հետո այդ վարկը, որովհետեւ գումարը քիչ է, իսկ Ռուսաստանի տարբերակը դա 5-7 միլիարդանոց միանգամից 1200 մեգավատ ժամ տարբերակ է, եւ դրա փոխարեն մենք մոդուլայինով կարողանալու ենք, երբ մեզ անհրաժեշտ լինի, ավելացնենք նոր եւ նոր մոդուլներ։ Այսինքն մենք կարողանալու ենք մի ատոմակայան ունենալ եւ փաստացի հետո երբ պետք լինի նույն ատոմակայանում երկրորդը, երրորդը, չորրորդը եւ հինգերորդը նույնիսկ մոդուլներ ավելացնելով հեշտ շատ եւ շատ էժան դա կազմակերպել, դա անհրաժեշտ է նրան, որ մենք արհեստական բանականության եւ ուրիշ ուղղություններով բարձր տեխնոլոգիական արտադրանքը երբ զարգանալու է Միացյալ Նահանգների հետ միասին եւ Nvidia-ի գործընթացը միայն սկիզբն է, առաջի քայլն է, ապա մենք հոսանքի խնդիր չենք ունենա եւ հոսանքը կլինի մաքուր եւ էժան, եւ կախվածությունը այսօր ջերմաէլեկտրակայաններից Ռուսաստանի գազի ուղղությունով եւ նավթամթերքի ուղղությունով կնվազի միանգամից, մենք արևայինի հետ միասին ատոմայինը կլուծենք մեր ամենակարևոր խնդիրներից մեկը։ Այսինքն Միացյալ Նահանգները ընդհանուր առումով տալիս են այնպիսի հնարավորություն, որ այդ ամենի շնորհիվ եւ Միացյալ Նահանգների ռազմական տեխնոլոգիաները գնելու հնարավորության շնորհիվ նաեւ, եւ դրա համար գումար էլ կունենանք TRIPP-ի ծրագրի շնորհիվ, որտեվ TRIPP-ը բերելու է Հայաստանին հսկայական գումարներ, եւ այն մարդիկ, ով այսօր սխալ գնահատական են տալի իբրև 74 եւ 26%-ը մեզ մեր համար խնդրահարույց է, տեսեք, դա այդպես չէ, որովհետեւ մենք ստանում ենք այդ 24%-ը առանց ներդրումներ անելու առհասարակ սրա մեջ, եւ ստանում ենք դա առանց անվտանգային նաեւ ներդրումներ անելու այդ ուղղությամբ, որովհետեւ հարցը լուծված է, չի լինելու ոչ մի միջանցք, եւ Միացյալ Նահանգները կանեն այդ ներդրումները, մենք վարկի իրավիճակում չենք լինի եւ կստանալու ենք միայն այդտեղից եկամուտք, բայց 50 տարվա ընթացքից հետո մենք 50-50 կունենանք 49-51 կարգավիճակով, եւ դա մեզ նաեւ ձեռ է տալի, որովհետեւ խնդիրները այդ պատմությունում չի լինի։ Եթե որևէ մեկը Ադրբեջանից ունենա TRIPP-ի հետ կախված խնդիր, այդ խնդիրները Վաշինգտոնի հետ պետք է լուծի, այլ ոչ թե մեր հետ, առաջի հերթին Վաշինգտոնի հետ, բայց մենք այդտեղ նաև կլինենք իհարկե։ Եվ դա նշանակում է, որ Ադրբեջանը չի ունենա այդ ծավալը, որ սկսի այդ թեման օգտագործել, այսինքն մենք այնպիսի կայունություն եւ խաղաղություն ենք ապահովում, որ մեզ անվտանգային ներդրումները այդ ծավալի պետք չեն լինի, ինչ ծավալի կարար պետք լիներ, եթե մենք TRIPP-ը միայն մենք կառուցեինք կամ ուրիշ կարգավիճակով, կամ եթե 50-50 կարգավիճակով ունենայինք, բայց ամբողջ գումարը նաև մենք պետք է ներդրում անեինք, դա նաև շատ խնդրահարույց կլիներ։ Պարոն Թովմասյան, եւ ինչ ակնկալել Ռուսաստանից եւ Իրանից, մենք որոշ անհանգստություններ լսում ենք Իրանից, Ռուսաստանը գիտենք հետաքրքրված է առնվազն երկու այսպես ծրագրով, եւ TRIPP-ով եւ ատոմակայանով, ձեր գնահատականը։ Իմ գնահատականը հստակ է, որ Ռուսաստանը ցավոք շարունակում է չհարգել հայկական պետականությունը, եւ դրա վառ օրինակներն են ուղիղ սպառնալիքները, որոնք հնչում են Մոսկվայից, ինչպես նաեւ այն նույնիսկ Լավրովի եւ Ալեն Սիմոնյանի հանդիպման ընթացքում հնչած տրամաբանությունը եւ բառապաշարը, որը իրանք օգտագործում են, եւ իրանք փաստացի փորձում են մեր արտաքին քաղաքական սուվերենությունը ուրեմն սահմանափակել։ Հասկանալի է դա, որ իրանք չեն կարող անել այսօր եւ այդ նպատակով շարունակում են օգտագործել ներքաղաքական գործակալական ցանցը, որը բացահայտ ասում է առաջի հերթին, որ պետք է TRIPP-ում Ռուսաստանին եւ Չինաստանին հրավիրել կամ ներգրավել, փաստացի սրանով շեղվելով այս ուղուց։ Բացի դրանից իրանք պատկերացնում են, որ ուրեմն չինական անհասկանալի ինչ-որ վարկերի միջոցով այդ ամենը փորձելու են։ Մենք այդ ամենը Վրաստանում անցել ենք, մենք գիտենք ռուսաստանցի օլիգարխը ինչեր կարա առաջարկի ժողովրդին, եւ նույնիսկ չզարմացա, երբ իմացա, որ ինքը առաջարկում է նախարարներին իր սեփական գրպանից, Սամվել Կարապետյանը, ռուս օլիգարխը, գումարներ վճարել, ինչպես նաեւ առաջարկում է 1 դրամ աշխատավարձ ունենալ։ Իհարկե, այսօր Վրաստանում Բիձինա Իվանիշվիլին ինքն է նախարարներին վճարում, որովհետեւ նախարարները ոչ թե պետության են պատասխանատու, այլ իրա նախարարներն են, ինքը պաշտոն չունի, վարչապետ չի, բայց վարչապետը իրան ենթարկվող անձնավորություն է, սահմանադրությունը չկա ուղղակի Վրաստանի, եւ զուգահեռ դրա իհարկե ինքը աշխատավարձ չունի, ոչ էլ պետք է դա, որովհետեւ Վրաստանի էներգետիկան այսօր իրան է պատկանում, Վրաստանի տրանզիտը իրան է պատկանում, Վրաստանի արտադրությունը իրան է պատկանում, Վրաստանում ամենալավ հողերը 1 դոլարով ինքը գնում է անվճար, այսինքն, եւ այդտեղ ինչ ուզում կառուցում, վաճառում է, այսինքն պետությունը դարձրել է սեփական սեփականություն, եւ ես ուղիղ պետք է ասեմ հայ հանրությանը, որ ռուսաստանցի օլիգարխի առաջարկածը շատ վտանգավոր է, որովհետեւ ինքը ասում է՝ ես իբրեւ ձեզ լավ կյանք կբերեմ, բայց իրականում նախօրոք երևում է, որ պետությունը իր սեփականություն է ուզում դարձնել սահմանադրությունը չեղարկելով։ Մյուս տարբերակը Ռոբերտ Քոչարյան եւ Դաշնակցության ուրեմն այդ ուրեմն բովանդակությունը, որը վերաբերվում է տարբեր հարցերին, այդ թվում Ղարաբաղի թեմային միշտ բարձրացնում եւ այլն, փորձում են հայ-թուրքական, հայ-ադրբեջանական թեման օգտագործելը։ Դա մեզ ընդմիշտ հակամարտության մեջ թողնելու եւ Ռուսաստանի կազմ մտցնելու կարգավիճակ է, եւ իհարկե նաեւ պետք է հասկանանք, որ Կտրիչ Ներսյանի կողմից մեր եկեղեցին օգտագործելը այդ նպատակով, որ այս իշխանություններին թիրախավորեն, դա նորից Ռուսաստանի գործակալական այդ ուղին է, այսինքն Ռուսաստանը ամեն գնով ուզելու է այս ընտրություններով սիրով իշխանությունը փոխի Հայաստանում, խափանի այս գործընթացները, որովհետեւ այսօր Ռուսաստանը վերահսկում է համ Ռուսաստանը, համ Վրաստանը, համ Իրանը, միայն Հայաստանն է մնում այդպիսի բաց այս հյուսիս-հարավ ուղղությամբ, որ սահմանափակի արևելք-արևմուտք այս ամբողջ շարժը։ Եվ ասեմ ձեզ, որ եթե դա լինի, մենք կորցնելու ենք համ Հայաստանը, համ Վրաստանը եւ երկար ժամկետով կարող է դարերի ընթացքում, բայց եթե մենք պահենք Հայաստանը, առաջի հերթին Հայաստանը կտեսնի հսկայական առաջընթաց, որովհետեւ այսօր ամբողջ աշխարհը ուզում է Երևանի հետ խոսել այս լոգիստիկ կապերի համար։ Ինչու՞, որովհետեւ Վրաստանին այս կառավարության իրավիճակում չեն վստահում, այստեղ Ռուսաստանն է փաստացի իշխանությունում, ոչ էլ Իրանին են վստահում։ Ռուսաստանով էլ չի անցնելու այս լոգիստիկ կապերը։ Ամեն ինչ անցնելու է Հայաստանով, Հայաստանը դառնում է մենաշնորհ այդ առումով։ Այդ մենաշնորհը Վրաստանն էր երկար տարիների ընթացքում, եւ դուք շատ լավ գիտեք, Վրաստանը ինչ մեծ օգուտներ քաղեց 30 տարվա ընթացքում, երբ այդ մենաշնորհի կարգավիճակը ուներ։ Մենք ցանկանում ենք իհարկե Վրաստանի, այդ թվում հայ լինելով, որ Վրաստանը եւ Հայաստանը միասին լինեն այդ ծրագրի մաս, բայց այսօրվա իրավիճակում գոնե Հայաստանը ձեռքից չպետք է ուրեմն թողնի այս հնարավորությունը, եւ միակ տարբերակը դա անելը դա գալիք ընտրություններում աջակցել TRIP ծրագրի աջակցող քաղաքական ուժերին, ի դեմս քաղաքացիական պայմանագրի եւ ի դեմս ուրիշ արևմտամետ, հայամետ ուժերի, եւ դրա վառ օրինակը իմ համար դա Հանուն Հանրապետության եւ Հանրապետություն կուսակցություններն են խոսքին, որոնք մենք տեսնում ենք, որ պետականանպաստ նաեւ գործունեություն են ծավալում, եւ շատ կարեւոր է, որ ճիշտ ընտրություն անի մեր ժողովուրդը, այլ ոչ թե այդ գործակալական ցանցին աջակցի։ Շնորհակալ եմ, պարոն Թումասյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Զրուցում էի միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։ Այս ժամին այսքանն էինք նախատեսել, հետևեք մեր արտակարգ թողարկումներին, կհանդիպենք։ 2026-ին Եվրոպան 75%-ով ավելի մոտ է լինելու։ Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի և նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Կան տարբերակներ, կա իդեալական տարբերակ։ Մանրամասները՝ idealsystem.am։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։